Հաղթանակների մայիսը Վարազաբունի բնակիչների համար կորուստներով է նշանավորվել։ Ադրբեջանական ուժերը Շուշին կորցնելուց անմիջապես հետո գրոհի անցան Ասկերանի ճակատում։ Հակառակորդն առաջին անգամ գյուղ մտավ մայիսի 10-ին։ Ժամի 8-ին ծնամները նիե մտալ ըստախ։ Տանկերը միջևանը դեպի խտանը մեր տոնը մեր 3 տոննա, լավ վերջի տոնը։ Եկալն տանկերը եկալն մեր տոնը թափարանտան։ Հակառակորդը յուղից դուրս շպրտվեց հաջորդ օրը, իր հետ անելով գերեվարված 10 կանանց, նրանց թվում նաև Երանիկ Սարգսյանն էր։ Հունիսի 12-ին Վարազաբունը շրջակա գյուղերի հետ կրկին գերության մեջ հայտնվեց, մինչև սեպտեմբերի 4-ը հայկական ուժերը ավերակներ էին ազատագրել։ Վարազաբուն գյուղում ընդհանրապես տուն չկար։ Ընդհանրապես տուն չկար, լրիվ վառված էր։ Գյուղը ադրբեջանական հարևանության դառը պտուղները սկսել էր ճաշակել ավելի վաղ։ Ազգային ժողովի նախագահը դա սահմանապակ գյուղերի ճակատագիրն է համարում։ Այս տարածքի ժողովուրդը և Վարազաբունը և հարևան գյուղերը միայն 92 թվականի մայիսին չէ, որ զգացել են պատերազմի շունչը։ Այս գյուղերը եղել են սահմանապահ գյուղեր։ Պատահական չէ, որ հենց Շուշի ազատագրման հաջորդ օրը այդ ամբողջ վրեժը, ցասում, ատելությունը թափեց հենց այս տարածքում ապրող բնակության վրա, բայց դուք չընկրկեցիք, դուք դիմացաք։ Գյուղը մեծ հայրենականին 170 զոհ է տվել խորհրդային միության 2 հերոս ունի, նրանցից մեկի Երեմ Դանիելյանի պատվին ժամանակին արձան էին կանգնեցրել։ Ադրբեջանական եռամսյա գերությունից հետո հուշարձանից ոչինչ չէր մնացել։ Նոր հուշարձանը գյուղի բոլոր ժամանակների կորուստներն է խորհրդանշում՝ մեծ հայրենականի 170 զոհերը, 2 հերոսները, ազատամարտի 5 զոհերը և 9 անհայտ կորածները մեկ քարեղեն ամբողջության մեջ են միավորվել։ Նախաձեռնությունը դեռ 1970-ականներին Պյատիգորսկում հաստատված Վարազաբունցիներին։ Քյոնը թվերի մը գյուղը հիշ կամ մարտերը մուղողջին ճարալանք ամը մարտել յուրան գրացածը հունցը գրացածը քյոմագերա Հուշարձանի բացման պատիվը նախաձեռնության հեղինակին զոհված ազատամարտիկի որդուն տրվեց։ Հակառակ փոքրատի բնակչությանը Վարազաբուն անհետացող գյուղերի թվում չէ, վստահեցնում է համայնքի ղեկավարը։ Թեկուզ ասում ենք ունտ ընտանիք, բայց երեխաներ կան։ Նոր հենց նոր վերջերս է տեղ ունեցել մի հարսանիք, նորից անպայման երեխաներ են ծնվելու։ Կառավարության և արտերկրում բնակվող համագյուղացների ջանքերով հույս ունեն առաջիկայում կյանքը գյուղում ավելի գրավիչ դարձնել։ Կարնե Մանգասարյան, Երկիրն Այսօր։